Արդար պատիժ Ժամանակով մոլեմը կսիրեր ազդրգեցի կնիկ, կնկամարդլ է զետ բան կգրահեր, տղենլ է։ Տղեն բապուն ասեց, մոլի էրած նուրին չմ թողի, յա կխեղթիմ, յա կգործում տեղմը։ Բապն ասեց, օղուլ, դու ուղիղ կել է, ծուր կելողի պատիժն աստված գիտա։ Տղեն շատ բաքլեց, աստված մոլին պատիժ չտվեց։ Օրմը տղեն առավ շուշե մռաղի, գողտուկ մոլի հետևեն գնաց, հելավ մինարի ծեր։ Մոլեն օր ըստ ձեր դրեց անգջին, Ալլահու ակբար կանչեց, տղեն ըս մոլի հոտք վերցուց գլորեց ցած, եղավին չոր լոշ կբավ գետին։ Նամազի եկողներ տեսան ըս մոլեն փրկվուկ վրգետնին, շատ ափսոսացին, յապելան մինարի ծեր, տեսան ըզրաղու շուշեն ու ասին, մոլեն ռաղի է խմի, սարխոշցի ընգերեցած մերերի, օրմալ է, տեղն է, շարյատ պղծողի պատիժն աստված է տվի։ Պապ ուր տղուն ասեց, տեսար լաո, աստված իմ ալ պատժեց, կսին մինարից ընգերեցած մերեր է։ Տղեն ասեց, հեր օրհնած, օր աստծուն մներ, մոլեն տր շատ կսիրեր զիմամ։